Սեպտեմբերի 22-ին Վանաձորի Ազատ Խլխացյանի անվան թիվ 18 միջնակարգ դպրոցում 4-րդ Գ դասարանի դասվար Էռնաղ Ումաշյանի նախաձեռնությամբ կազմակերպվել էր Հայաստանի Հանրապետության անկախությանը նվիրված միջոցառում «Գտնված երազ» խորագրով։ «Գտնված երազը» մի պիես էր, որի հեղինակը հենց դասվար Էռնաղ Ումաշյանն էր։ Նպատակը երեխաների մոտ դաստիարակել ռազմահայրենասիրական ոգի, ռազմահայրենասիրական շունչ, տեղեկացնել հայ ժողովրդի փառահեղ պատմության պատառիկներից, քանի որ նրանք դեռ հայ ժողովրդի պատմություն առարկան չեն ուսումնասիրել, տեղեկացնել ներկայիս Հայաստանի տեղն ու դիրքը նրա ամբողջ աշխարհում, թե տնտեսական, ֆինանսական եւ պատմական ինչ հարաբերությունների մեջ է գտնվում աշխարհի զարգացող եւ զարգացած մյուս պետությունների հետ։ Իր երազած անկախությանը հասնելու համար Հայաստանը երկար ճանապարհ է անցել եւ ունի 2 երազանք։ Վերջում ունենք 2 գտնված երազ, մեկն արդեն վերագտած Ազատ անկախ Հայաստանի Հանրապետություն, 23-ամյա Ազատ անկախ Հայաստանի Հանրապետություն եւ մյուսը միասնական Հայաստան, դա մեր բոլոր հայրենիների երազանքն է, որ արևմտյան, արևելյան Հայաստանները եւ Արցախ աշխարհը միանան իրար։ Չորրորդիները ներկայացրեցին Հայաստան աշխարհի անցած ծանր ուղին։ Հայաստանի Հանրապետությունում անկախության տոնն այսօր, քանզի անկախությունը հայի ազգային երազանքն էր եւ դարեր շարունակ մեր հայրենիների ջանքերը նպատակաուղղված էին սրբազան այդ պայքարին։ Անկախ պետականություն ունենալը յուրաքանչյուր ժողովրդի բնական հարատևման իրավունքն է։ Ավելի քան 4500 տարի առաջ մեր նախահայր հայկը ստեղծեց հայոց աշխարհը կռվելով ու հաղթելով բելի։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին ՀԽՍՀ-ն դառնում է ազատ անկախ պետություն, Հայաստանի 3-րդ հանրապետություն։ Միջոցառման ընթացքում գովերգվեց հայոց բանակը եւ յուրաքանչյուր հայորդու զինվորի սխրանքը։ Շնորհիվ մարտունակ ու կայացած բանակի մեզ հաջողվեց փառքով պաշտպանել Հայաստանի հարավային դարպասը։ Փառք հայոց բանակին, փառք հայ զինվորին, հաղթանակած, հերոսացած հայոց երկրի հզոր բանակ, քո մարտական ջահ վարած, պահիր որպես փառքի պսակ, դու դեռ ջահել դեռ պատանի, 20 տարի նոր բոլորը, դարձել ես քար, անհաղթելի, անպարտելի, կոնյուն դարձած, մարտիկներիդ համախմբիր, սատար կանգնիր քովե ազգին։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց փոքրիկ բեմադրություն։ Հայաստանի անկախության 23-րդ տարելիցի կապակցությամբ Հանրապետության հրապարակ էին ժամանել ներկայացուցիչներ այն երկրներից, ում հետ Հայաստանը ունի տնտեսական եւ բարեկամական կապեր։ Здравствуй, Армения! Поздравляю с великим праздником независимости! Կամարջով ասանքեթի, գիլոցավ սակարցվելով տանիշվետելով իվ տղեր, չվենք բաք սյուրպրիզի թվեր։ Bonjour, l'Arménie! Nos délicieux avec un jour et une indépendance. Préparez-vous à une surprise. Հայ ֆրանսիական համատեղ տնտեսական եւ պատմական հարաբերությունների խորհրդանիշ Արարատ եւ Նապոլեոն կոյնակների տեսքով։ Չորրորդիները թեպետ չէին ուսումնասիրել հայոց պատմություն առարկան, բայց փոքրուց արդեն դասվարի շնորհիվ սովորեցին ինչ է անկախ եւ ազատ Հայաստան ունենալը։ Ես այս միջոցառումից սովորեցի, որ պետք է համարձակ լինել, անվախ։ Պետք է լինել համարձակ, անվախ եւ պաշտպանել մեր նախնիների ստեղծածը։ Պետք է մեր նախնիների ստեղծածը պահպանել։ Հայաստանը 3 անգամ անկախացել է եւ դարձել է ինքնիշխան պետություն։ Անկախությունը նշանակում է ինքնիշխան պետություն։ Մենք
մենք խոստանում ենք, որ կպահենք Հայաստանը եւ մեր նախնիների ստեղծածը։ Երեք Հայաստանի Հանրապետության անկախության 23-րդ տարեդարձներ ես այս միջոցառումից սովորեցի, որ պետք է լինել քաջ, համարձակ, անվախ։ Ես հպարտ եմ, որ հայ եմ, որ ունենք անկախ պետություն, ու ես երազում եմ, որ մեծանամ, ծառայեմ հայոց բանակում եւ պաշտպանեմ իմ հայրենիքը։ Հայրենասիրական ոգով դաստիարակել անհրաժեշտ է մանկուց եւ յուրաքանչյուր օր։ Կարծում եմ գիտակ լինելը եւ վառ երևակայությունը, դրանց հետ միասին աշխատասիրությունը, բարյացակամ եւ նրբանկատ վերաբերմունքը երեխաների նկատմամբ գրավականն են հմուտ դասվար դառնալու։ Պիտի շեշտել նաեւ այն, որ ուսուցիչ չեն դառնում, ծնվում են։ Կարծում եմ այդ հմտությունը բնատուր շնորհը Աստծուց ընկեր Գումաշյանն արդեն ունի։ Պիեսի վերջում գտնվեց յուրաքանչյուր հայրդու երազանքը, միավորվեց մեր նախնյաց հողերը։ Հայաստանի Հանրապետությունը իր 23-րդ տարելիցը նշեց ոչ միայն անկախ, այլ նաև միասնական։ Մարինա Անդրեասյան, Տաթևիկ Բազարյան, Միք հեռուստաընկերություն։